Հասարակական տեխնոլոգիաների ոլորտում գործունեություն ծավալող ընկերությունները բացի մի շարք արտոնություններից հաճախ նաև սխալներ են թույլ տալիս։ Թե ինչ առանձնահատկություններ կան նրանց համար և ինչպես կարող են ետ ստանալ իրենցից գանձվող ավելացված արժեքի հարկը, պարզաբանում է Video Armenia ընկերության հաշվապահական և խորհրդատվական ծառայությունների ղեկավար Սամվել Դանիելյանը։ Ինչպես արդեն մեր նախորդ թողարկման էինք անդրադարձել տեղեկատվական տեխնոլոգիաների օրենքին, այնտեղ հավաստագրեր ստանալուն, այս անգամ խոսենք, թե ինչ արտոնություններ կարող են ստանալ ոլորտում գործող ընկերությունները։ Հայաստանի Հանրապետության տնտեսության մեջ տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի գործունեության զբաղ ընկերությունները բավականին զգալի տեղ են զբաղեցնում։ Եվ ինչպես նախորդ հաղորդումով նշեցինք, պետությունը ցանկացած ձևով գործիքներ է ստեղծում, որպեսզի աջակցի այդ ոլորտը, որպեսզի այն զարգանա Հայաստանում։ Տեղեկատվական ոլորտի գործունեության իրականացող սուբյեկտների մոտ բնականաբար աշխատուժը ավելի լավ պայմաններում է գտնվում, այսինքն աշխատավարձերը այնտեղ ավելի բարձր են անհամեմատ, քան հիմնականում մնացած ոլորտներում, և մրցունակությունը այնտեղ ավելի բարձր է։ Այսինքն մասնագետները բավականին ձգտում են ավելի լավ վարձատրվող և բարձր որակավորում ունենալ, որպեսզի կարողանան աշխատել այդ տիպի ոլորտներում։ Ինչ խնդիրներ են ունենում տեղեկատվական տեխնոլոգիաների ընկերությունները հարկային հաշվարկման ժամանակ և ինչին է ստեղ պետք է ավելի շատ ուշադրություն դարձնել։ Հարկերի հաշվարկման հետ կապված մեր ուսումնասիրությունների ընթացքում տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում ընկերություններում առկա են մի շարք խնդիրներ։ Ինչու՞ն է կայանում դրանք։ Հիմք ընդունելով, որ այդ ընկերությունները բազմաթիվ գործարքներ են ունենում արտերկրյա ընկերությունների հետ, և նաև հաշվի առնելով, որ հիմա այժմ շատ զարգացած է էլեկտրոնային հարթակները, որտեղ բոլոր ձեռբերումները իրականացվում են հիմնականում այդ միջոցով, շատ դեպքերում տեղեկատվական տեխնոլոգիաների ընկերությունները աշխատակիցների անունով էլեկտրոնային գնումներ են իրականացնում, որոնք չնայած պատկանում են ընկերությանը, և հետո խնդիրներ է առաջանում այդ գույքը կամ ապրանքները ներդնել ընկերություն, քանի որ ներմուծման ժամանակ արդեն բեռը գալիս է աշխատողի անունով, սակայն նրան չի պատկանում։ Երբ ծառայություններ են ստանում, այդ բնակարում խորհրդատվություններ, աջակցություններ և այլն, և դիմացի կողմը հատերկրյա ընկերությունների մոտ ընդունված չէ, այսինքն ստորագրել որոշակի փաստաթղթեր, չգիտեմ, պայմանագրեր և այլն, և նրանք ուղղակի էլեկտրոնային հարթակի միջոցով հաստատում են ենթադրենք ծառայությունների հանձնումը կամ ընդունում։ Դա առաջացնում է խնդիրներ տնտեսվարող սուբյեկտների մոտ այն առումով, որ հարկային մարմին ունի որոշակի պահանջներ, որ ծախսը հիմնավորող փաստաթղթերի նկատմամբ պահանջների բավարարում, որտեղ պետք է լինի ստորագրություն, կնիք, դիմացի կողմ, բովանդակություն և այլն։ Բնականաբար, եթե էլեկտրոնային եղանակով մենք գրանցում ենք պատվեր, ստանում ենք հաստատում, այդ պարագայում գրեթե անհնար է ապահովել այդ փաստաթղթավորումը։ Ուստի հարկային մարմինները նման պարագայում խնդիրներ են առաջադրում տնտեսվարողներին, որ ծախսերի հիմնավորող չեն և չեն ընդունում այդ նվազեցումները։ Որ դեպքում տեղեկատվական տեխնոլոգիաների ծառայություններ մատուցողները կարող են հետ ստանալ ավելացված արժեքի հարկը, եթե իհարկե նրանք գործում են Հայաստանի Հանրապետության տարածքում։ Եթե դուք ձեր արդյունքը հանձնում եք օտարերկրյա ընկերությանը, ապա ավելացված արժեքի հարկի մասին օրենքով սահմանված է, որ այդ տվյալների մշակման, ծրագրավորման և այլ ծառայությունների դեպքում ծառայության մատուցման վայրը համարվում է ծառայություն ստացողի վայրը։ Այսինքն, եթե դուք արտերկրի ծառայություն եք հանձնում, ապա ծառայության մատուցման վայրը դա այդ արտերկիրն է։ Իսկ օրենքի մյուս հոդվածով ասում է, ավելացած արժեքի հարկի զրոյական դրույքաչափ կիրառվում է այն ծառայությունների նկատմամբ, որոնց ծառայությունների մատուցման վայրը Հայաստանի Հանրապետությունը չի հանդիսանում։ Այդ պարագայում մեր տնտեսվարողները հնարավորություն ունեն գործարքների արդյունքում հաշվանցված, այսինքն հայ տարածքում ձեռբերված ապրանքների, ներմուծված ապրանքների, ստացված ծառայությունների մասով ավելացված արժեքի հարկի գումարները, եթե հաշվարկով նրանք արդեն հաշվանցման ենթակա են, դիմել
պետ եկամտների կոմիտե սահմանված կարգով եւ այդ ավելացված արժեքի հարկի գումարները ետ ստանալ։ Այնտեղ որոշակի առանձնահատկություններ կան, որ այդ ետ ստացման կամ այլ հարկատեսակով հաշվանցման գումարը չի կարող գերազանցել այդ արտահանված առաջությունների 20%-ը։ Ֆինանսական խորհրդատու ծրագիրը կրում է իրազեկման բնույթ։ Լրացուցիչ հարցերի դեպքում կարող եք դիմել BDO Armenia ընկերություն, այցելելով Վազգեն Սարգսյան 10 գրասենյակ 114 կամ զանգահարել 010 52 88 99 հեռախոսահամարով։